Ժամանակը քիչ է, հանրապետության նախագահն էլ հաշված րոպեների ընթացքում պետք է Հայաստանի ազգային ագրարային համասարան այցելի։ Համասարանի ռեկտոր Արշալույս Թարվերդյանը պետք է հասցնի լրագրողների հարցերին պատասխանել։ Բուհի համար տարին տոնական է։ Պրոֆեսորադասախոսական կազմն ու ուսանողները նշում են բուհի հիմնադրման 85-ամյակը։ 85 տարիների ընթացքում ամենամեծ ձեռքբերումը համալսարանի 65,000 շրջանավարտներն են, ովքեր 30 թվականից սկսած գյուղատնտեսական արտադրությունում իրենց ներդրումն են բերել։ Սա այն է, ինչ ագրարային համասանի դասախոսներն ուսանողներն էին ցանկանում ունենալ երկար տարիների ընթացքում։ Բացվեց կենսաբանական հետազոտությունների լաբորատորիան։ Ժամանակակից սարքավորումները հնարավորություն ունեն սննդամթերքում ախտորոշել հիվանդացին բակտերիաները, վիտամիններն ու տոքսինները, սպիտակուցային մնացորդները։ Եզակի լաբորատորիաներից է, որ որոշում է, օրինակ, ձկան հյուսվածներում հիստամինի քանակությունը։ Սա մեզ հնարավորություն է տալիս խուսափել ձկնային թունավորումներից։ Լաբորատորիայի աշխատակիցները հայկական մուֆլոնի գենետիկ ուսումնասիրությունն են կատարում։ Սա մազ է, որը վերցված է մուֆլոնի, սա բավական է, որպեսզի գենետիկական ուսումնասիրություններ կատարվի։ Նպատակը պարզելու, որքան է մուֆլոնը մասնակցել հայկական տեղական ոչխարի ցեղերի ձևավորմանը։ Ագրարային համասարանի շախմատի թանգարանն է, բուհի պրոֆեսորադասախոսական կազմի և ուսանողների սիրելի մրցավայրը։ Այստեղ է մարզվում բուհի հավաքականը, որը հանրապետական միջբուհական առաջնության եռակի հաղթող է։ Թանգարանի հիմնադիրն ու համասարանի դասախոս Ռաֆիկ Չատինյանը տեղեկացրեց, որ այս տարի ագրարայինի թիմը դժվարին մրցակցային պայքարում նվաճել է Եվրոպայի ուսանողական երկու ուղեգրերից մեկը։ 2010 թվականին մեր պատանեկան Համասանի հիմնադրման 85-ամյակի նվիրված հանդիսավոր նիստն է։ Ռեկտոր Արշալույս Թարվեդյանը խոստացավ ամեն ինչ անել, որ համասարանը նոր հաջողություններ ու ձեռքբերումներ ունենա։ Նախագահը գիտության և կրթության բնագավառում ներդրած նշանակալի ավանդի համար ագրարային համասարանի պրոֆեսորներին ու դասախոսներին պարգևատրեց պետական պարգևներով, խրախուսեց շնորհակալագրերով։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։